دارم یه ملک از بجاکتی روش نیکن نیره بچار کنم با این چون دفع کنکن مرمین از این همونو یه بس کابل مرمین مرمین Ոչնեք կարա, ոչ ականը պասա։ Այս։ Ճանաչում եք այդ մարդուն, տեսադրությունում նստած եք դահլիճում, պարոն Ռոստովը։ Իսկ ինչ խնդիր է առաջացել, եթե ճանաչում եք նախապես հնարավոր է, ինչ-որ խնդիր կա, իհեք կապված, այդ անձին։ Ես ներկայացա, որ ոչ ընդ չի եղել։ Ընդհանրապես առանձին խոսակցություն իր հետ եղել է, պարզաբանում, հաշիվներ պարզել։ Այդ հանդիպումից հետո։ Ձեր դա ձեր ընդհատությունն է։ Չէ, ես հարցնում եմ ընդհատությունը։ Արդյունքել եք ես որտոպան։ Ինչ Բան Ռոստով մեր սուտ մատնություն է այդ մարդը անում։ Ինչպես ստացվեց, որ այդ մարդը հայտարարեց, որ ինչով եք մատի վերջորդը Զարուկյանի անում։ Օրվան պետը եւ Օրվան Եկնոսին հայտարարեց, որ ջրից սայթակելու ուղին է։ Այստեղ անիստը բան կա, որ մենք չենք անիստը, հա։